Ձեր կարծիքով ո՞վ պետք է զբաղվի պանամական օֆշորի գործի մեջ, այսպես ասած, թաթախված հարկադիր գլխավոր կատարող Միհրան Պողոսյանով։ Հայաստանում ո՞վ պետք է զբաղվի։ Այդ հարցը ծածկված է եւ համապատասխան մարմինները դրանով զբաղվում են եւ հարկային տեսության մեր համապատասխան ներկայացի արդեն արձագանքել է դրան։ Խնդրում եմ, որ առայժմ ձեռնպամնակ ուսումնասիրություններից հետո լրացուցիչ ինֆորմացիա կտրվի ձեզ։ Եթե այնուամենայնիվ պարզի, որ Միհրան Պողոսյանը իսկապես ներքաշված է այդպիսի, այսպես ասած, գործունեության մեջ օֆշորային, պետք է նա հեռանա իր պաշտոնից ձեզ։ Մեր, ես խնդրում եմ ենթադրությունների վրա չմենք, եթե լինի այսպես, եթե կլինի, ուրեմն դրա հետևությունները կանենք, եւ Միհրան Պողոսյանը, եւ մենք կանենք այդ հետևությունները։